Այսօր վերակնիչ դատարանը կալանքի որոշում է կայացրել նախկին նախագահ Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ։ Այդ հարցը այսօր Factor TV-ի տաղավարում քննարկելու ենք նախկին զինդատախազ Գագիկ Ջանգիրյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Ջանգիրյան, շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Ձեր գնահատականը խնդրեմ վերակնիչ դատարանի այդ որոշման մասին։ Թույլ տվեք նախ այսօր Սպիտակի ավերի երկրաշարժի 30 ամյա տարելիցն է ցավակցել մեր ողջ ժողովրդին, որովհետև չկա այդպիսի մի հայ, ով բարեկամ, ընկեր, ազգական չունենա, և հուսանք, որ գոնե մոտ ապագայում այդ երկրաշարժի վնասները ի վերջո կվերականգնվեն բոլոր անօթևան ընտանակներում ապրող ընտանիքները ի վերջո բնակարան կստանան։ Ցավակցում եմ մեր ժողովրդին այդ առիթով։ Ինչ վերաբերում է այսօրվա վերաքննիչ դատարանի կայացրած որոշմանը, հստակությամբ ոչ թե վերաքննիչ դատարանը նոր որոշում է կայացրել, այլ վերաքննիչ դատարանը հաստատել է առաջին Ադյանի դատարանի Ռոբերտ Քոչյանի նկատմամբ խափանման միջոցը կալանք ընտրելու որոշումը։ Ճիշտ ասած, այդ որոշումը վերահաստատել էր նաև Վճռաբեկը, բեկանելով վերաքննիչի այդ կալանքից ազատելու որոշումը, նախքին ըստ էության ուժի մեջ էր թողել առաջի Ադյանի դատարանի որոշումը, որը ենթադրում էր, որ Վճռաբեկի որոշումը պետք է ուղարկվերի կատարման, և Ռոբերտ Քոչարյանը մինչև այս վերաքննիչ դատավարության նիստի ավարտը արդեն իսկ պետք է լիներ անազատության մեջ, եթե Վճռաբեկ դատարանը իր որոշման մեջ հատուկ այդ հարցին չեն անդրադարձել։ Ինչևից է, պետք է ասել, որ այս որոշումը մարտի 1-ի գործով նախաքննության համար կարելի է անվանել շրջադարձային որոշում, որովհետև ի վերջո նախաքննական մարմնի ներկայացրած փաստարկները արարքի որակման և անձի նկատմամբ որպես խափանման միջոցը կալանք ընտրելու վերաբերյալ դատարանի համար հավաստի եղան, և դատարանը վերահաստատեց առաջին Ադյանի դատարանի որոշումը, որը իմ կարծիքով ուրիշ բան չէր էլ կարող անել, որովհետև այն մեկնաբանությունը, թե նախագահը, այսպես ասենք, բացարձակ անձեռնում է խելիի է, դա աբսուրդ է, որովհետև ոչ մի պաշտոնատար անձ որևէ երկրում չի կարող բացարձակ անձեռնում է խելի լինել, այն պարագայում, երբ որ մեր սահմանադրությամբ այդ անձեռնմխելիությունը սահմանափակված է նախագահի սահմանադրական լիազորությունների իրականացման շրջանակում։ Հետևաբար, ուրեմն, եթե նախագահը իր գործողություններում դուրս է եկել այդ սահմանադրական լիազորությունների շրջանակից, ուրեմն նա ձեռնմխելի է։ Ինչը նաև վերահաստատել է, ինչպես դուք ասացիք, այսօր մեր վերաքննիչ դատարանը։ Ինչու է շրջադարձային, ես այս խնդրին ուզում եմ հատուկ անդրադառնալ, որովհետև կարծում եմ, մինչև այժմ շատ պաշտոնյաներ նախաքննական մարմնում իրենց այսպես, բառը ճիշտ ընտրեմ, կաշկանդված էին զգում, լիովին կամ այսպես բաց ճշմարտացի ցուցմունքներ չէին տալիս, չգիտեմ ինչ-ինչ սպասելիքներ ունեին, ակնկալիքներ ունեին, և այլ, և կարծում եմ, ես դատական ակտը եկավ այդ միջանկյալ վիճակը ի վերջո ավարտելու, և սրանից հետո հուսան, որ նախաքննությունը շատ ավելի արագ տեմպերով առաջ կգնա։ Պարոն Ջանգիրյան, կալանքի որոշման կայացումից հետո Քոչարյանի փաստաբանները հայտարարել են, որ կդիմեն ՀԿՑՊ-ից Սասուն Խաչատրյանին, որպեսի գաղտնազերծվի կամ որոշակի հատվածներ նույնպես բացահայտվեն 0038 հրամանագրից, որպեսի հանրությունը, այո, հրամանից, որպեսի հանրությունը տեսնի, որ այնտեղ հակասահմանադրական ոչինչ չկա։ Կարծում եք, նախ բացահայտել այդ ամբողջությամբ հրամանագիրը, հրամանը, դա նախ հրամանագրի վերծանումը կամ չգիտեմ այդ անվտանգության ռեժիմի
լուծման հարցը հատուկ քնչական ծառայությանը չէ, դա կառավարության լիազոր մարմնինն է եւ պաշտպանության նախարարությունը գաղտնազերծել է այնքանը, ինչքանը որ նպատակահարմար է գտել եւ դրանից ավելին երևի թե վտանգավոր կլներ մեր անվտանգության շահերի համար։ Սասուն Խաչատրյանը այստեղ անելիք չունի, ոչ էլ ԱԿՑ-ն։ Ինչ վերաբերում է հրամանի իբր գոյությանը, որ դա հակասահմանադրական չէ, հրամանը ինքնին հակասահմանադրական է։ Դուք գիտեք ինչ, եթե հրամանը օրինական կամ սահմանադրական լիներ, հրամանի պրեամբուլայում կնշվեր սահմանադրության որևէ հոդված, կամ պաշտպանության մասին օրենքի որևէ հոդված, որևէ նորմ, այդպիսի նշումներ չկան։ Հրամանի նախագիծը պատրաստողները շատ լավ հասկացել են, որ իրենք այդպիսի լիազորություն չունեն, այդպիսի հրաման արձակելու լիազորություն չունի պաշտպանության նախարարը։ Եվ ովքեր լավ գիտեն պաշտպանության այն ժամանակվա նախարին, նրանք կհաստատեն, որ Միքայել Հարությունյանը ինքնագլուխ այդպիսի հրաման երբեք չէր արձակել։ Այսինքն քաղաքականի տեղեկացման իհարկե, եւ այդ հրամանը ինքնին հակասահմանադրական է, որովհետեւ դրանով իսկ արդեն փետրվարի 23-ից զինված ուժերը ներգրավել են քաղաքական իրադարձությունների մեջ։ Ինչը արգելում է ուղղակի Ռոբերտ Քոչարյանի օրոք ընդունված 2015 թվականի այդ սահմանադրությունը։ Ինքը արգելում է 2005 թվականի սահմանադրությունը։ Հատուկ նորմով 8-ի 2-րդ երկու հոդվածով արգելում է բանակը զինված ուժերը օգտագործել ներքաղաքական հարցերում։ Այդպիսով ձեր կարծիքով Ռոբերտ Քոչարյանի գործողություններում հակասահմանադրական տարեր եղել են։ Դուք մոռանում եք նաև բացի այդ հրամանից Ռոբերտ Քոչարյանը ընդունել է արտակարգ դրություն հայտարարելու մասին այդ հակասահմանադրական հրամանը։ Հրամանագիրը մենք 10 տարի բարձրաձայնել ենք, որ այդ հրամանագիրը հակասահմանադրական է, որ բանակը չէր կարող ներգրավել արտակարգ դրության պայմաններում։ Ոչ միայն դա բովանդակային առումով է հակասահմանադրական, այսինքն խախտել է սահմանադրության 8-ի 2 հոդվածը 55-ի 14 հոդվածի 55-ի 14 կետի պայմանները եւ այլն։ Այլ ընդհանրապես 2007 թվականի նոյեմբերի 25-ից հետո Ռոբերտ Քոչյանը չէր կարող արտակարգ դրության հայտարարելու մասին ժամանակիր ընդունել, որտեղ 2005 թվականի սահմանադրության անցումային դրույթներով նախկին կարգը, այսինքն արտակարգ դրության իրավական ռեժիմի սահմանումը պահպանվում էր ընդամենը 2 տարի ժամկետով։ Քանի որ սահմանադրությունը ընդունվել էր նոյեմբերի 25-ին, 2005 թվականի հետևաբար 2007 թվականի նոյեմբերի 25-ից հետո այլևս այդպիսի հրամանագիր չէր կարող ընդունել, միաժամանակ չէր ընդունվել նաև արտակարգ դրության իրավական ռեժիմի մասին օրենքը, որի հիմա վրա պետք է ընդունվեր այդ հրամանագիրը։ Այդպիսով դեր կարծում եմ, այսինքն եթե ինձ թողնեին, եթե ես լինեի, ես նախ եւ առաջ կնախաձեռնեի այդ հրամանագրի բողոքարկումը սահմանադրական դատարան, վիճարկումը սահմանադրական դատարան։ Ես կարծում եմ պաշտպանական կողմը Ռոբերտ Քոչյանի շատ լավ գիտի այդ մասին եւ առայժմ այդ խաղաթուղթը գաղտնի է պահում կամ չի բարձրաձայնում, բայց հուսա որ իշխանությունները ըստ նախաքննությանը զուգահեռ անպայման այս ընտրություններից հետո կնախաձեռնեն այդ հրամանագրի բողոքարկումը կամ վիճարկումը սահմանադրական դատարան, որը կզրկի պաշտպանական կողմին այս սահմանադրական կարգի տապալման որևէ վիճարկումից հետագայում, թե ներպետական ատյաններ, թե եվրոպական դատարան եւ այլ եւ այլ։ Ավելին, ես կարծում եմ նաեւ իշխանությունները պետք է օր առ ձեռնմուխ լինեն արտակարգ դրության իրավական ռեժիմի մասին օրենքի այն դրույթների վերաշարադրմանը, որը էլի իրավունք է տալիս այն ժամանակ նախագահային, հիմա կառավարությանը արտակարգ դրության պայմաններում զինված ուժեր օգտագործել։ Եթե դուք հիշում եք, մենք այո, ազգային ժողովում նախաձեռնեցինք, այո, ես էլ զեկուցեցի հրատապ այդ նախագծի քննարկումը, որպեսզի վերացնենք այդ հակասահմանադրական դրույթները, բայց պարզ է, հանրապետական մեծամասնությունը դեմ արտահայտվեց, շատ լավ հասկանալով դրա
վտանգները իրենց համար։ Պարոն Ջանգիրյան, դուք մարտի 1-ի գործով կայացված բազմաթիվ վճիռները ապօրինի եք համարում եւ հարց եք բարձրացնում, որ գլխավոր դատախազը դրանք բողոքարկի։ Այս դեպքում, բողոքարկման դեպքում կամ նոր վճիռներ կայացնելու դեպքում, ձեր կարծիքով թե դատավորները, որոշում կայացնող դատավորները, թե ընդհանրապես այդ գործը քննող մարմինները, ծառայողները պատասխանատվության պետք է ենթարկվեն, հատկապես այդ մարմինների ղեկավարները, ասենք գլխավոր դատախազ նախկին Արման Հովսեփյանը։ Գիտեք, այնպես չի, որ ես եմ մենակ ասում, որ այդ դատական ակտերը ապօրինի են։ Ամբողջ ժողովուրդը ժողովրդի առաջ է տեղի ունեցել այդ դատավարությունները եւ ոչ միայն մեր ժողովուրդն այդ կարծիքին, որ դրանք ապօրինի դատական ակտեր են, այդ անձիկ հանիրավի ձերբակալվել, կալանվել ու դատապարտվել են, նաեւ եվրոպական դատարանն է վերջերս արդեն մի քանի հիմնական այսպես վճիռներով, 1-2 միջանկյալ որոշումներով հաստատել, որ դրանք ապօրինի դատական ակտեր են, որոնցով թույլ են տրվել մարդու իրավունքների, հիմնարար իրավունքների եւ ազատությունների կոպտագույն խախտումներ։ Իհարկե դրանք պետք է բողոքարկվեն եւ օր առաջ, ինչքան արագ բողոքարկվեն, այնքան լավ։ Հիմա ինչ է սպասվում այդ դատական ակտերը կայացրած դատավորներին, այդ մեղադրանքները պաշտպանած դատախազներին, գործը այսպես սպիտակ թելերով կարած քննիչներին, ապօրինի ցուցմունքներ տրված ոստիկանության աշխատակիցներին եւ այլ եւ այլը, բնականաբար բոլորի խնդիրը պետք է առանցին մեկ առ մեկ քննարկել, դիտարկել մեր քրեական օրենսգրքի տեսանկյունից։ Չեմ բացառում, որ կարող են լինել 1-2 այնպիսի դեպքեր, երբ որ այդ համապատասխան պաշտոնյաները ինչ որ բան այսպես անզգուշությամբ են արել կամ թերացել են եւ այլը, բայց հուսով եմ կամ ես վստահ եմ, որ այդ խախտումների գերակշիռ մասը միտումնավոր գործած խախտումներ են, բոլորի համար էլ ակնհայտ է եղել, որ մարդիկ որևէ հանցանք չեն կատարել, այլ այդ ամբողջ հարյուրավոր մեղադրանքների եւ դատական ակտերի նպատակը մեկն է եղել, այդ համաժողովրդական շարժումը զսպել, ճնշել, կոտրել, մարդկանց, չգիտեմ, մեկուսացնել եւ այլը, եւ պահել բռնազավթած իշխանությունը։ Հիմա ինչ հոդվածով պետք է յուրաքանչյուրին մեղադրեն, կգա ժամանակ այդ խնդիրները համապատասխան պաշտոնյաները կքննեն։ Իսկ այդ կառույցների ղեկավարները, այդ հատկապես ուժային արդարադատության, արդարադատության մարմինը, դատախազությունը, օժանդակող գլխավոր դատախազությունը, այդ բոլորը, գիտեք, ինչու են անմեղ մարդկանց բաժնում, ինչու էին մեղադրանքներ մոգոնում, մարդկանց արհեստական ապացույցների հիման վրա մեղադրում, կալանավորում, դատում, դատապարտում։ Մեկ նպատակով, իրենք այդ որևէ անձնական մոտիվ, չգիտեմ, նյութական շահագրգռվածություն, այլ շահագրգռվածություն չեն ունեցել, բացի զավթած իշխանությունը պահելու, իրենց աթոռներին, իրենց պաշտոնավարումը երկարաձգելու նպատակից։ Հետևաբար, եթե Ռոբերտ Քոչյանի երկրորդ նախագահային մեղադրանք է առաջադրվել սահմանադրական կարգը տապալելու մեղադրանքով, այս բոլոր անձիկ, ամեն մեկը իր մասնակցությամբ, իր լիազորություններով, իր չափով օժանդակել է այդ մեղադրանքին, օժանդակել են, հանցակիցներ են, ուրեմն պետք է մեղադրանքի պատասխանատվության կանչվեն նույն հոդվածով որպես օժանդակողներ այդ կառույցների ղեկավարները։ Հուսանք, որ այդ խնդիրը վերակնի չի այսօրվա որոշումից հետո, սարերի հետևում չէ։ Հայտնի է, որ ազգային ժողովը նաև այն ժամանակ անձեռնմխելիության զրկելու որոշում կայացրեց 4 պատգամավորների նկատմամբ։ Կարծում եք, այս դեպքում նույնպես որոշակի գործողություններ պետք է կատարվեն։ Ես այդ առիթով մեկ անգամ արդեն կարծեմ 1-2 անգամ հրապարակային արտահայտվել եմ։ Այո, ազգային ժողովը, բայց քանի որ մեր մոտ պետական մարմինը պատասխանատվության սուբյեկտ չի կարող լինել, հատկապես կոլեգիալ մարմինը, օրենսդիր մարմինը, ինչպեսին ազգային ժողովն է, ազգային ժողովը միայն դա չի արել, նա նաև քրեական օրենսգրքի 300 հոդվածը, 225 հոդվածը այնպես է փոփոխել, որ ապօրինի մեղադրանքները, որոնք առաջադրված էին մի քանի մեր գործընկերների, այդ 7-ի գործով մեղադրյալներին, որպեսզի
օրենքի իբր անկատարության հիմքով հնարավոր լինի այդ մեղադրանքները փոփոխել։ Բայց հիմա վերադառնանք պատգամավորների խնդրին, այո, ամսի 2-ին, եթե ես չեմ սխալվում, մարտի 2-ին գլխավոր դատախազը 1 միջնորդագրով մտել է ազգային ժողով, ընդամենը 1 միջնորդագրով 4-ը պատգամավորի եւ անձեռնմխելիության իրավունքի ձերկելու եւ կալակ որպես խափանման միջոց ընտրելու թույլտվություն ստանալու համար եւ ի զարմանս ինձ այդ մի միջնորդագրով էլ ազգային ժողովը տվել է այդ բավարարել է այդ միջնորդությունը, միջդեռ չի ունեցել որևէ ապացույց, ավելին, եթե այդ միջնորդագիրը թեկուզ դուք ընթերցեք իրաբան չլինելով անդերս, կտեսնեք, որ այդտեղ որևէ կոնկրետ պատգամավորի որևէ արարք մեղսագրված չի։ Պարզ չի, թե ով ինչ է արել, երբ է արել, ինչ ապացույցներով են հաստատված այդ իշխանության զավթման կամ մասսայական անկարգության մեղադրանքները։ Ավելին ասեմ, ժամանակին, երբ որ ես այդպես գործի բերումով ուսումնասիրում էի 7-ի մեղադրանքի այդ գործը, ես մենք նկատեցինք, որ որևէ ապացույց այդ միջնորդագիրը ներկայացնելու օրվա դրությամբ այդ քրեական գործում գոյություն չունի։ Թեկուզ կեղծ ապացույց, իրենք բոլոր ապացույցները շինծուկ են, այդ կեղծ ապացույցներն էլ չկար։ Այսինքն գլխավոր դատախազը չարաշահել է իր պաշտոնական դիրքը, դուրս է եկել օրենքով իր ընտրված լիազորությունների շրջանակներից, միտումնավոր կեղծ միջնորդագրով մտել է ազգային ժողով, ազգային ժողովն էլ բավարարել է այդ միջնորդագիրը։ Ինչու համար? Որպեսզի այդ պատգամավորներին զրկի անձեռնմխելիությունից, ձերբակալեն, կալանավորեն, փակեն, զսպեն, կաշկանդեն համաժողովրդական շարժումը, կոտրեն այդ շարժումը։ Այսինքն օժանդակել է սահմանադրական կարգի տապալմանը։ Իսկ ինչպես եք պատկերացնում Քոչարյանի գործի հետագա ընթացքը, թե մեղադրող կողմի դեպքում եւ թե պաշտպանող կողմի դեպքում։ Ընթացքը ինչպես է։ Ինչ քայլեր կարող են ձեռնարկել, ձեռնարկվել այստեղ երկուստեք, կամ ինչ քայլեր։ Ես կարծում եմ, որ նախ երկրորդ նախագահի մեղադրանքը պետք է որ ընդլայնվի, այն հայտարարությունները, որը հրապարակել է հատուկ հնչական ծառայությունը եւ հատկապես ես վերջի պատգամավորի մեղադրանքի գործով եւ այլ, ակնհայտ է, որ մեղադրանքը ընդլայնվելու է, մեղադրանքի ծավալը ընդլայնվելու է, բայց ես մնացածը չեմ կարող կանխագուշակել, թե ինչ ընթացք ստանա։ Հուսամ որ շատ այլ էպիզոդներ, դրվագներ կավելանան այդ մեղադրանքի։ Ինչ կարող են ավելանալ։ Դե ասեցի, մեղադրանքներ։ Կարծեմ այդտեղ պետք է որ անպայման կաշարքի, դրվագ ավելանա, ինչի մասին հայտարարել են հատուկ քնչական ծառայության ներկայացուցիչները, այդտեղ կարող է նաև փողերի լվացման ինստինքյան դրվագ ավելանալ, որովհետև այդ քանակի փողի, եթե հաստատվի, որ կաշարք են տվել, նայել, վերցրել, այդ փողը ինչպես են լեգալացրել, ուրեմն անպայման պետք է փողերի լվացման մեղադրանք եւս առաջադրվի, բայց ես գործի նյութերին այդպես մանրամասը տեղյակ չեմ, որ կարողանամ ասել, թե հետո ինչեր կլինեն։ Սա ենթադրում եմ հրապարակված այդ տեղեկություններից։ Դեպ Քոչարյան, Ռոբերտ Քոչարյանն նորից քաղաքական վենդետա է համարում այս գործը, իր նկատմամբ քաղաքական հալածանք է համարում։ Գիտեք, իր հետագա քաղաքական հեռանկարների մասին է խոսում։ Չգիտեմ, ես քաղաքական մարդ չեմ, որ քաղաքական հեռանկարների մասին գուշակություններ անեմ կամ կարծիք հայտնեմ, բայց ես չեմ կարծում այստեղ քաղաքական որևէ բան կա։ Արտակարգ դրության հայտարարելու մասին հրամանագիր կա, ստորագրել է Ռոբերտ Քոչարյանը, ընդունել է այդպես հրամանագիր, դրանով խախտել է մեր սահմանադրությունը, դրանով իջեք է դարձրել սահմանադրության հիմնական դրույթներից 2-ից 5-րդ հոդվածները, անխոսելի է, չէ՞։ Մենք ասում ենք Հայաստանը ժողովրդավարական, իրավական եւ այլ երկիր է, երկրորդ հոդվածով ասում ենք այսպիսի երկիր է, ասում ենք պաշտոնյաները պետք է անեն այնպիսի գործողություններ, որոնց համար լիազորված են միայն սահմանադրությամբ եւ օրենքներով։ Հիմա այս պարագայում Քոչարյանը լիազորված չի եղել արտակարգ դրության ժամանակ զինված ուժեր գործադրել, գործադրել է։ Բացի այդ հրամանագիրը նրա գիտությամբ է, չէ՞, պաշտպանության նախարարը 0038 հրամանագիրը ընդունել, բայց հրամանագրով զորքերի տեղաշարժ է եղել, ապօրինի զինված այսպես կազմավորումներ են ձևավորվել սահմանապահ զորքերից, սպաների, ենթասպաների,
բաներով, կոնտինգենտներից, բերել են Երևան, տեղադրել են հատուկ վայրերում, բա ոնց կարող էր Գերագույն գլխավոր ամանատարը այդ մասին չիմանալ, ինչ է նրան հակահետախուզությունը չէր զեկուցում, անվտանգությունը չէր զեկուցում, բանակի կառույցները չէին զեկուցում, չէ՞ որ այդ նախարարը ամեն շաբաթ, հատկապես այդ օրերին, օրը մի քանի անգամ զեկուցում էր գլխավոր Գերագույն գլխավոր ամանատարը։ Դուք շաբաթներ առաջ գլխավոր դատախազի վերաբերյալ հարց էիք բարձրացրել, թե ինչի չբողոքարկում մարտի 1-ի գործով այդ կայացված դատավիճերները։ Գլխավոր դատախազը Քոչարյանի դեպքում տեսակ գնաց դատարան։ Կարծեք թե գիտեք արեք հիմա ես չեմ ուզում անդրադառնանք այդ նախորդին բարձրացված խնդրին, բայց լավ է, որ գլխավոր դատախազը, այո, անձամբ, ես կասեի ձեռքերը քշտած, այսպես մասնակցել է այդ վարույթին, այդ բողոքարկմանը, եւ գլխավոր դատախազը այդպես էլ պետք է լինի, չէ՞ որ տվյալ պարագայում խնդիրը Հանրապետության երկրորդ նախագահին է վերաբերվում, կամ նա պետք է կանգներ այդպես նախաքննական մարմնի կողքին եւ պաշտպաներ այդ մեղադրանքն ու ընտրված խափանման միջոցի արդարացիությունը, կամ պետք է ասել, որ դա սխալ է եւ ինքը իր որոշմամբ չեղյալ համարեր կամ փոխեր ընտրված խափանման միջոցը, ինչը եւ արել է, շատ լավ է, որ արել է։ Բայց մարտի 1-ի որոշումները բեկանալի գործով դեռ տեղաշարժ չկա։ Դե ես հուսով, որ դա էլ սարի ետևում չէ, դրանք էլ պետք է տեղի չարժվեն։ Գիտեք ինչ, այն ժամանակ, երբ որ մենք ասում ենք 10 տարի, չէ՞, ազգային ժողովի ամբիոնից տարբեր ամբիոնների դեր բարձրացնում ենք, ասում ենք ժողովուրդ ջան, հարգելի ինժեներ, ՀԿՑ-ի պետա փոխվել, գլխավոր դատախազա փոխվել, ախր բացահայտեք այդ մարտի 1-ի սպանությունները, գոնե այդ սպանությունների մի մասը բացահայտեք, եւ այլն, մեզ ասում են դուք շահարկում եք, ինչն ենք շահարկում, այս սիրելիներս, սպանության բացահայտման պահանջը շահարկում է։ Հիմա նույնն եմ ասում, ասում եմ հարգելի նախկին կոլեգաներ, ներկա գործընկերներ, բողոքարկեք անմեղ դատապարտվածների, այդ քաղաքական բանտարկյալների դատավճիռները բողոքարկեք։ Դա էլ չի կարող քաղաքական ինչ-որ ենթատեքստ չի ունենա, բայց ինչ մենք էլի մի երկարուձիկ 4-5 տարի պիտի սպասենք, մինչև այդ ապուրինի մոտ 100 դատական ակտերը բողոքարկվեն։ Ռոբերտ Քոչարյանի փաստաբանները հայտարարել են, որ դիմելու են մարդու իրավունքների եվրոպական դատարան։ Ինչպիսի արդյունքներ կարող են նրանք այնտեղից ակնկալել։ Գիտեք, ես կանխատեսումներով չեմ զբաղվում, դա նրանց իրավունքն է, նրանք կարող են դիմել եւ ոչ մի խոչընդոտ չկա, միջանկյալ այո, դատական ակտերի վերաբերյալ եւս կարող են դիմել, այնպես որ թող դիմեն, բայց հիմա ես էստեղ էլի ուզում եմ վերադառնալ իմ նախորդ հարցերից մեկում բարձրացրած խնդրին, որ կարծում եմ իշխանություններն են զուգահեռ հիմա պետք է նախաձեռնեն այդ արտակարգ դրություն հայտարարելու մասին հրամանագրի վիճարկումը մեր սահմանադրական դատարանում։ Այդ հրամանագիրը, ինչքան էլ մեր սահմանադրական դատարանը, այսպես ասեմ, ձևավորված լինի նախկին իշխանության կադրերից, նրանց ընտրած իրավաբաններից եւ այլն, բայց այդ հրամանագիրը, այսպես ճչացող հակասահմանադրական նորմատիվ ակտ է եւ դա հնարավոր չէ, որ մեր սահմանադրական դատանը չճանաչի հակասահմանադրական։ Դա էլ կլինի ամենալավ պատասխանը այդ եթե այդ կոմունիկացիաների արդյունքում դիմեն ներկա կառավարությանը եւ տեսակետ ու փաստարկներ պահանջեն, այդ ամենալավ արգումենտը կլինի Քոչարյանին առաջադրված մեղադրանքի հիմնավորվածության եւ իրավաչափության համար։ Իսկ ինչպես է գնահատում այն հանգամանքը կամ այն արդարադատությունը, այսպես ասած, որ նախկին մաքսային ծառայության պետ Արմեն Ավետիսյանը կարող է հյուրանոց հանձնել պետությանը եւ պատասխանատվությունից ազատվել, կամ Ալեքսանդր Սարգսյանը 30 միլիոն դոլար փոխանցել եւ նորից հուսափել պատասխանատվությունից։ Գիտեք, ես ուզում եմ հավատալ, որ այդ պետությունից կամ ժողովրդից գողացած այդ տասնյակ ու միլիոնավոր դոլարների վերադարձով նրանք չեն ազատվի պատասխանատվությունից, որովհետև հանցագործության պատճառված վնասի հատուցումը պատասխանատվությունը մեղմացնող հանգամանք է, պատասխանատվությունից ազատող չէ։ Այդպիսի դրույթներ, այո, գիտեք, հիմա շատ է քննարկվում այդ անցումային արդարադատության գործիքների անդրադարձի խնդիրը, եթե մենք գա ժամանակ ընդունենք օրենք,
այդ անցումային արդարադատության մասին, որով նախատեսվեն այդպիսի դրույթները, ժամանակ ուրիշ բան։ Բայց այժմ ես կարծում եմ այդ վնասի հատուցումը ուղղակի մեղքը եւ պատասխանատվությունը մեղմացնող հանգամանք է եւ ոչ թե ազատող։ Չեմ էլ կարծում, որ որևէ մեկը դրանով պետք է ազատվի, որովհետեւ շատ սխալ բան կլինի, կստացվի խոշոր, առանձնապես խոշոր չափով, չգիտեմ, հափշտակություններ կատարած, պաշտոնական դիրքը չարաշած եւ այլ պաշտոնյաներ, հատուցելով իրենց գողացած ինչ-որ մի մասը կազատվեն քրեական պատասխանատվությունից, իսկ մի քանի հազար դրամ հափշտակած կամ մի քանի տասնյակ հազար դրամ հափշտակած քաղաքացիները պետք է պատիժ կրեն։ Այնպես որ հուսամ, որ այդ վնասների հատուցումը նրանց չի փրկի քրեական պատասխանատվությունից։ Իսկ հնարավոր է, որ այս գործերի քննության շղթան հասնի դեպի հոկտեմբերի 27-ը, իհարկե չենք կապում նրանց հետ, բայց այնուամենայնիվ այդ քննությունը ակտիվանա, որոշակի տեղաշարժը լինի։ Բնականաբար ես չեմ կարող հիմա որևէ բան բացառել, բայց ես կարծում եմ, որ մի փուլ կա, դեռես ակտիվ փուլը մարտի 1-ի պետք է իշխանությունը կարողանա ավարտել, հետո ի՞նչ խոսք, քանի որ դա նաև վարչապետի նախընտրական, այսպես ասեմ, կամ հեղափոխության ծրագրի տարերից է եղել, պետք է անպայման անդրադարձ կատարվի։ Պարոն Ջանգերյան, ևս մեկ հարց, իսկ ինչպես եք վերաբերում ձեր նախկին թիմակից 2008 թվականի այդ նախագահական ընտրությունների ժամանակ Դավիթ Շահնազարյանի ներկա գործունեության հետ։ Որևէ կերպ չեմ վերաբերվում։ Ես վաղուց Դավիթ Շահնազարյանի հայտարարություններին, կարծիքներին, մտքերին որևէ կերպ չեմ վերաբերվում, վաղուց։ Ինչու՞։ Դա վաղուց չեմ վերաբերվում, որովհետև իմ կարծիքով դրանք անտրամաբանական այդպիսի հայտարարություններ են, որևէ կերպ չեմ վերաբերվում։ Շնորհակալություն, պարոն Ջանգիրյան։ Ես էլ եմ շնորհակալ։ Հիշեցնենք, որ մեր զրուցակիցներ նախկին զինդատախազ Գագիկ Ջանգիրյանն է։